Որ ամեն դեպքում կարծես թե փորձ է արվում վերահսկել տվյալները։ Նմանը, ասենք թե փորձ է արվում վերահսկելու։ Դրա մեջ ինչ որ պատման կա։ Այսինքն դա վերահսկողությունից սովորաբար վախենում է նա, ով թաքցնելու բան ունի։ Իսկ եթե խոսքը գնում է անձնական տեղեկատվության բացահայտման մասին, պետք է խնդրեմ մեր ազգաբնակցությանը ուղղակի օրենսդրության հետ մի փոքր ընկերություն անեն, կարդան օրենսդրությունը եւ տեսնեն, որն է համարվում անձնական տեղեկատվություն, ինչը կարելի է բացահայտել եւ ինչը չի կարելի բացահայտել։ Մասնապես այդ քիչ նորարարությունները կարծես թե դժվարությամբ է սերտվում հասարակության կողմից։ Ինչ է արվելու, որպես սերտվի եւ այդ բացատրելու հետ կապված։ Ունենք շատ է նշվում, ահա նաեւ երբ որ զանգարում են, մեզ հարցնում են, թե օրինակ մենք գնում ենք, մեկ հաց ենք գնում, ինչպես է դա կուտակվելու, ինչ է արվում։ Տեսեք, երբ որ մենք ասում ենք կուտակային համակարգ կամ կուտակային կամ բոնուս քարտ, դա անմիջականորեն չի նշանակում, որ այդ քարտը մարդ պետք է իր անպայման իր գրպանում ունենա։ Դրա հետ կապված բավականին շատ տեխնիկական լուծումներ կան։ Եվ մենք հանրությանը ներկայացնելու ենք այնպիսի համակարգ, որը առևտրի հետ կապված գնումներ կատարելու պրոցեսում որևէ լրացուցիչ խոչընդոտներ չի ստեղծելու։ Եվ անձը իհարկե, որովհետև QR կոդերի գաղափար կա, կրեդիտ քարտով առևտրի գաղափար կա, բավականին շատ տեխնիկական, ասենք, առաջընթաց ունենք, էլի մենք։ Եվ օր-օրի տեխնիկան ընդհանրապես եւ տեխնիկական միջոցները, համակարգերը նորանում են եւ այս է պատճառը, որ մենք հիմա իզորու ենք իրականացնել այն, ինչ որ տասնամյակներ շարունակ երազել ենք։ Ստացվում է բոլորը պետք է այսու այդ IT քարտեր ունենան, քանի որ կա որ չունեն, ունեն։ Ոչ, ոչ։ Տեսեք, ID քարտ մարդը կարող է չունենա, բայց հանրային ծառայությունների համարանիշ բոլորը ունեն։ Այդվում են թղթերով, որ տեղեկանքներ են տալիս, չէ՞, բոլորն ունեն։ Հետևաբար մենք ընդհանրապես կարող է այդ ID քարտը որպես ֆիզիկապես այն բոնուս քարտի են մեխանիզմով անցկացնելու երևույթ չունենանք ընդհանրապես։